Շաբաթօրը կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամփոփեց Երևանի ավականու ընտրությունները, ըստ որոնց ՀՀԿ-ն, ԲՀԿ-ն և Կոնգրեսը ստացել են համապատասխանաբար 35, 17 և 13 ձայներ։ ԿՀ-ի որոշման դեմ են քվեարկել ժառանգության և դաշնակցության ներկայացուցիչներ Զոյա Թաթևոսյանը և Համլետ Աբրահամյանը։ Խախտումները բազմաթիվ են եղել, որոնց թվարկելու խնդիրը և ցանկությունը չունեմ, և որի պատճառով չեմ ստորագրել արտոնագրությունը։ Դրանք վայրագ ընտրություններ են, ուղղակի վայրագ ընտրություններ, եւ որ խախտվեց ընտրական օրենսգիրքն ամբողջությամբ։ Մարտի 1-ի գործով մեղադրող ԱԺ պատգամավոր Հակոբ Հակոբյանն իր վերթոմունքը հայտնեց, որ իր դեմ մեղադրանքը մեծ մասամբ հիմնված է ոստիկաններին ծեծած եւ խանութ թալանած Լավրենտ Գասպարյանի ցուցմունքների վրա։ ՀՀՇ-ական Հովհաննես Իգիթյանը և Հանրապետական Վարդան Այվազյանը այսօր բանավիճացին և տարաբևեռ կարծիքներ հայտնեցին անցած ընտրությունների վերաբերյալ։ Խոս գնաց նաև պատգամավոր Սասուն Միքայելյանի մասին, որին դատախազը պահանջեց ազատազրկել 9 տարով։ Ըստ նրա, ՀՀԿ-ական գործընկերոջ Սասուն Միքայելյանը անկախ որոշմանը դա ինքն իմ ընկերն է։ Թույլ տանք թող դատական պրոցեսը ավարտվի։ Այսօրվանից Երևան ջուրը 8 դրամով թանկացրել է Խմելու ջրի սակագինը։ Ամեկ լուսի հարցումը մայրաքաղաքի փողոցներում։ Դեմ ենք թանկացմանը։ Իմաստը ո՞րն է, որ ջուրը թանկանում։ Թանկացում ունեին, թող միջև ընտրություններ անեին։ Փաստորեն խափում են մարդկանց, հա։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը ախի համբերություն ունի։ Գեցե